Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Պրեմիում, Շանթ Սերիալ, Շանթ Մյուզիկ, Շանթ Նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Լավ այս Facebook-ն էլ կա էլի։ Հա, էլի իսկական ինձ։ Ամբողջ Facebook-իս պատին ձրի շնորհավորանքներ ու ծաղիկներ են։ Ինչո՞։ Դե ինտերնետի վճարի մեջ այդ ամեն ինչը մտնում է, բացիկները, ծաղիկները, պայշիկները։ Իսկականից որ։ Ասա մեզ նավիկ պետք է ձեր գիֆերը։ Բավոր ասում եմ ամուսնացած լինելը շատ լավ բան է, ժողովուրդ ջան։ Օրինակ, եթե ամուսինս ինձ Facebook-ով ծաղիկներ կամ պաչիկներ ուղարկի, ես էլ իրիկունի իրապատին բորշ կամ կոտլետ շեյվ կանեմ, փոփոց ուզումա տաքացնի ուտի։ Երեխեք, բայց իզուր եք դժգոհում այդ Facebook-ի ծաղիկներից, այն օրը մտա Facebook, այդ անցած տարվա մարտի 8-ի ծաղիկները բերեց, ոնց կարտ ինձ մնացել էին, ընդհանրապես չէին թառամել։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև ձեզ։ Ով է Մաշան։ Ես։ Մաշան։ Սա ձեզ ստորագրեք խնդրում եմ։ Մերսի։ Ձեզ էլ մերսի։ Маш, էս ինչ պահա։ Сама в шоке, не знаю. Маш ջան, իսկ եթե գաղտնիք չի կարող ենք իմանալ ումից, հա։ Ոչ Զարա ջան, գաղտնիք հա։ Ինչն է գաղտնիք։ Պարզ չի, որ ինքն է իր համար պատվիրել այս ծաղիկները։ Տոմա, ինչի ես տենց ասում։ Որովհետև անհնար է, որ ծաղկի բուտկային ծաղկեփունջ նվիրեն։ Լսի, այ դաշտամուկ։ Դու ուզում ես ասես, որ սա տղամարդ չի ուղարկել։ Ես խիստ կասկածում եմ, Մաշա։ Մի րոպե, հա երեխեք, եթե կա ծաղիկ, ուրեմն կա նաև ծրար կամ նամակ, եկեք բացենք, տեսնենք ինչ են գրել։ Սոջան, Ես հիմա կկարդամ։ Ո՞։ Արդեն քանի տարի է իմ օրը լցվում է քո քաղցր ու անուշ ձայնով։ Այն լցնում է իմ օրը իմաստով, իսկ կյանքս երջանկությամբ։ Շնորհավոր աշխարհի ամենալավ ռադիոհաղորդավարուհու մարտի 8-ը, քեզ միշտ կուրորեն հավատարիմ անհայտ ռադիո լսող։ Կուրորեն բառը ամեն ինչ տեղը գցեց։ Այդ խեղճ մարդը երևի ոչ Մաշային է տեսել, ոչ էլ մարտի 8-ի ծաղկի գները։ Մաշա, հիմա որ ռադիո լսողը քեզ ծաղիկ ա ուղարկել, նշանակում է դու ռադիո ասող ես։ Господи։ Չէ, Լիլի ջան, դա նշանակում է, որ Մաշան ռադիո հաղորդավարուհի է։ Իսկ ո՞ր ռադիոյի մեզ հաղորդավարուհուն։ Չես լսել երբեք Լիլի, 103 և 1 հաճախականությամբ։ Լավ էլ բռնացրել է հաճախականությունն ու քաշը։ Երեխեք, իսկ ինչ է նշանակում այդ Լավ, ուրիշ հարց տամ։ Ով է որոշել, որ կանանց տոնը պիտի նշեն մարտի 8-ին, կարող է ինձ այդ օրը հարմար չի։
Իսկ ո՞նց էիր ուզում Լիլի ջան, ո՞նց որոշեին, որ քեզ հարմար լիներ։ Վայ, դե գոնեն նենց որ նշեին, որ կիրակի լիներ։ Լիլի, կարող է դու արմատներով գնում ես դեպի վարունգ։ Ինչի՞։ Որովհետև վարունգն էլ է 97%-ով բաղկացած ջրից։ Բայց ես իմ հարցի պատասխանը չլսեցի։ Ով է որոշել, որ կանանց տոնը պիտի նշեն մարտի 8-ին։ Այ Լիլի, Չեմ հավատում։ Դուրս եկա բեմ ու մի անգամից երկու ոտքով ընկա ինտելեկտուալ զրույցի մեջ։ Երկու ոտքով մի բանի մեջ չես կարող ընկնել Լուիս ջան, որովհետև քո մի ոտքը ստեղ է, մի ոտը տենաշխար։ Մարտի 8-ը շնորհավոր, թարախ։ շատ շնորհակալ եմ։ Լուիզա, գոնե դու ինձ իմ ինտելեկտուալ հարցին կպատասխանես։ Պատասխանեմ անճարս։ Դեռ 1910 թվականին Գերմանիայում Կլարա Ցետկինը առաջարկեց տոնել կանանց միջազգային օրը։ Օհ, բրավո Լուիզա, այսօրվա պես հիշում այս ախ։ Լսի, այս շարքային նախանց, քո ընդունավոր նետեր ինձ չեն կպնի, ես այնքան բարձր եմ կանգնած, հասկացար։ Իսկ դու Նիզնայկա, հասկացար վերջապես, որտեղից առաջացել մարտի 8-ը նշելու տոնի գաղափարը։ Ճիշտ ասած, սա հասկացա, բացի Գերմանիայից, էդ ինչ է։ Լիլի ջան, Գերմանիան դա պետություն է։ Չես լսել երբեք։ Այնտեղ խոսում են գերմաներեն։ Ich war in der Schule auf Deutsch։ Ոյ, երեխեք, ես ինչ ծանոթ լեզու է։ Որտեղ եմ տեսել։ Ու ես այս մարդկանց հետ ստիպված եմ ամեն շաբաթ բեմ դուրս գամ։ Չէ, ես պիտի պահանջեմ իմ աշխատավարձը բարձրացնեն։ Լայերտ։ Լայերտ։ Երեխեք, հիշեցի, ես սանտեխնիկների լեզուն է։ Ոնց եմ կարողել։ Վայ, Կարեն նագալի, խնդրում եմ, էլի այս սաղեկը կարող եք վերցել կխանդի ինչ շատ ուժեղ Չարենցը շատ խանդոտ է, խնդրում եմ, սա շնորհակալություն։ Բարև ձեզ աղջիկներ, շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի կապակցությամբ, այս ծաղիկները ձեզ, միշտ սենց գեղեցիկ լինեք, միշտ այսպես հմայիչ ու ամենակարևորը գրավիչ, խնդրեմ։ Կարեն, մեխակ։ Չարենց, 6 հատ կարմիր մեխակ։ Կար ջան, հանգիստ կարայր գնայր պանի խիդա, ինչ ես եկել բեմ։ Զարա, աղջիկներ, իրականում մեխակը հին հուներենից թարգմանաբար նշանակում է աստվածային ծաղիկ։ Իսկ քձիբը։ Քձիբը հին հայերենից թարգմանաբար ինչ է նշանակում։ Ես իհարկե հասկանում եմ հեգնանքը, բայց կարմիր մեխակը հանդիսանում է նաև հեղափոխության խորհրդանիշ դեռ Կլարա Ցետկինի եւ Ռոզա Լյուքսեմբուրգի ժամանակաշրջանից։ Կար ինչ կարդացած ես։ Մաշա դրա ժամանակը չի։ Կա ջան, իրոք չեմ հասկանում, մարտի 8-ա ի վերջո։ Էս ինչ ակադեմիական կրուտիկներ ես մտածել։ Անայ ջան, մեզ շատ հաճախ մեղադրում են, որ մեր հաղորդման մեջ ոչ մի ուսուցողական տար չկա, այդ իսկ պատճառով մենք այսօր որոշել ենք մի փոքր ուսուցողական երանգ փոխանցել մեր հաղորդմանը։ Կարեն ջան, բայց մեր հաշվին, մեզ մեխակ նվիրելով, հա։ Հա, Սոնա ջան, ինչ որ մեկը պետքա տուժեր, ինչպես ասում են, հաղորդում տրեբույթ ժերտ։ Լավ, սպասենք տեսնենք մյուս տղաները ինչ կնվիրեն։ Իդեպ ես մոռացա ձեզ ասեմ, այս ծաղիկները մեր բոլորի կողմից։ Միրապես, սպասեք մի հատ հասկանամ։ Դուք 5 հոգով 6 կարմիր մեխակ եք առել։ Հա? Ինչ ասեմ։ Ինչ պիտի ասես, Տոմա ջան, գնացեք պատրաստելու, արագացրեք, աղջիկներ, արագացրեք։ Բայց
5 հոգի 6 ծաղիկ։ Այս մեկը ավել է։ Կարեն։ Հա, Մաշա ջան։ Կարջան, կարող է դու կուրորեն հավատարիմ ռադիո լսող ես։ Չէ, Մարժան, ես ընդհանրապես ռադիո չեմ լսում, գնա պատրաստվելու։ Բրավո, բրավո։ Ինչպես միշտ, անկրկնելի եւ շքեղ։ Սոնա Եսայան, Dance Studio եւ մեր Women's Club-ի գեղեցկուհիները, շնորհակալություն։ Մեր բարձր ծափարությունները ձեզ։ Բարի երեկո, բարի գալուց Women's Club։ Ես սրտանց շնորհավորում եմ բոլոր կանանց, բոլոր աղջիկներին մարտի 8-ի կապակցությամբ եւ ցանկանում եմ ամենաառաջինը, որ դուք լինեք անհոգ, որ դուք միշտ ուրախանալու եւ առհասարակ ժպտալու առիթներ հաճախ ունենաք։ Բարձր ծափարենք մեր կանանց, մեր աղջիկներին։ Շնորհակալություն Չարենց։ Ինչպես նկատեցիք 11 վայրկյան առաջ Չարենցը սկսեց շնորհավորել կանանց եւ աղջիկներին, ինչը նշանակում է, որ բեմում են մարտի 8-ի հետ ընդհանրապես կապ չունեցող Պոնչը եւ Գրիգը։ Ձեր բարձր ծափարությունների ներքո գնացին։ I'm ready. Women's Club։ Բարի երեկո Women's Club։ Մարտի 8-յան Women's Club։ Շնորհավորում ենք կանանց եւ աղջիկներին կանանց միամսյակի։ Սկսելու կապակցությամբ սկսվեց միամսյակը սկսվեց։ Նույն ձև կանանք տղերքին է ասենք, սկսվեց տղեկ ջան, սկսվեց, դե հիմա ինչ անենք, սկսվեց։ Պրծաղով էլի ճիշտ։ Հեսա շատ շուտով կպրծնի։ Մենք ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ են տեղի ունեցել այդ իրավիճակներից 11 վայրկյան առաջ, բայց էլ ինչ Women's Club առանց գեղեցիկ սեռի ներկայացուցչի, դրա համար եկեք բարձր ծափարություններով այստեղ հրավիրենք Սոնային։ Եվ այսպես, ընկերներ, առաջին 11 վայրկյանը պատկերացնենք իրավիճակ խանութում։ Քուրիկ ջան, էսից ցելոֆան ես տալի միանգամից ծագվավ։ Բայց ախր ես չգիտեմ, կներեք։ Ինչը չգիտես, էսից ցելոֆին ես տալի։ Էսի ցելյուֆուն է։ Հա, ես հասկանում եմ, բայց ախր ես հասկանում, ապրանքը դրեցի մեջը ծագվավ, էսի ցուլուֆուն է, էսի ցիլիարֆին է, էսի ցալաֆուն է։ Հա, ցուլիֆին, ցելոֆան։ Հիմա 11 վայրկյան առաջ։ Բարև Քուրիկ ջան։ Բարև ձեզ։ Քուրիկ ջան, մա տոպրակ կտաս ես տանակը դնեմ մեջը։ Արեսից ցելոֆին։ Հաջորդ
Հաջորդ 11 վայրկյանը բուկմեկերական գրասենյակում։ Խուրիկ ջան, այս 20 միլիոն դրամը մերն է։ Հա, ձերն։ Վատեմ, արա։ Արա, էսել արա։ Արա, կոչո, էլի արա, էլի։ Մերն է այս 20 միլիոն դրամ։ Արա, վատեմ, արա։ Գուչե, արա, գուչե, բայ, Ինչ ես անում, արա։ Վատենում եմ։ Պահի տակ։ 11 վայրկյան առաջ։ Այս ես ինված հարցակում այսքան փող ունես անի։ Ինչքան ես դե։ 20 միլիոն։ Ես մերն, հա։ Հաջորդ 11 վայրկյանը խանութում։ Ամենայժան բաժակըդ որն է։ Ինչքան է։ 40 դրամ։ Ես վեկան։ Արա չէ։ 11 վայրկյան առաջ։ Հա կնիկ։ Ոնց ես դիշ բաժանվում ես, խես բաժանվում։ Ոնց ես դիշով կայեմ։ Ոնց կոպեկի մեռած եմ, ոնց ամեն լումանիմ, ալո, բարև ձեզ, ամենայժան բաժակը որն է։ Ինչքան է։ Վեկան, չէ։ Հաջորդ 11 վայրկյանը ուղղակի 11 վայրկյան։ Հարի գնանք մի կտոր հաց ուտենք, էլի։ Չէ, լավ է, մերսի։ Վայ, այմար, ես որ ասում եմ ձև չի ուրեմն, պետք է գնանք մեր տեղ կտոր հաց ուտենք։ Լավ է, մերսի։ Արա, համոզել եմ ասել, Վիկտոր։ Լավ։ 11 վայրկյան առաջ։ Ցավը տանեմ, որ խծվեմ մի կտոր հացի փող կտաս։ Ոնց չէ։ Դե գնանք մի կտոր հաց ուտենք։ Մյուս 11 վայրկյանը պատկերացրեք ընկերուհու մոմենտով։ Ախպերս դու ասիր չասեմ, բայց չասիր ցույց չտամ։ Արա ոնց չասի, արա ընկերուհուս հետ եմ արա, ես քեզ տես պավարա նեղ արա, աղջիկս ասիր չասեմ, չասիր ցույց չտամ ցավը։ Հեզ արա, նեղվում արա։ Ցավ տանեմ տենում եմ որ նեղում եմ, բայց չասիր որ չասեմ, ասիր որ Ան աղջիկ արա, նուր արա։ Հասկանում եմ ախպերի, բայց ասիր չասեմ, բայց Տասնմեկ վայրկյան առաջ։ Ինչ է սիգնալ տալի այն պորտ։ Արա, ընկերուս հետ եմ ասնում, քֆուր չտաս։ Արա նույն բանը։ Մյուս 11 վայրկյանը իրավիճակ գյուղում։ Չեմ հավատեմ։ Արա դու գիտես ես ուրդից եմ գալ եմ։ Անձի չի է տարգիրեմ։ Արա ես է Հեկել եմ ասում ես չեմ հավատամ։ Արա ես է կուխնյայից եկել եմ չեմ հավատեմ։ Արա պետի հավատամ։ Չեմ հավատեմ։ Կկնգատ կանչամ։ Ինչ է սրա ունեմ։ Աբա կտը ես է հլարի։ Հարյոր։ Հավատում ես։ Չեմ հավատում։ Արա ոչ չես հավատամ, նայա աշկերիս էլ է։ Արա նայա աշկերիս էլ է։ Այդ հապի չայես նայա աշկերիս, նայա աշկերիս, նայա աշկերիս։ Նայե, նայե։ Չեն հավատում։ Ախպերական հավատացեք։ Չեմ հավատում։ Դայ, մարդ չի։ Քաշի, ավելի ճիշտ։ 11 վայրկյան առաջ։ Արա դե պես Բրուսլինի կասետը նայում եմ դուրը ծեծում են։
Բարի օր։ Բարի օր։ Եհովային հավատում ես։ Չեմ հավատում։ Դու գիտես ես ուտից։ Հաջորդ շռնդալից 11 վարկենը։ Արախի ես բարձր ասում, մարդը կա կարողան չունի։ Լավ է դու պետք չունենա։ Արախի ես բարձր ասում, ինքը մարդասին կարող մարդասին չունի։ Լավ է ոնց կարա չունենա, լավ է։ Ես ամեն վերևից նայում ասեք մարդ կա խոսքի կարողան չունի։ Արա ձև չի չունենա ախպեր։ Ձևա չունեն ախպեր, ասեք ես չունեմ մեկ, Արա լավ դեռ չունեն կունենա, լավ է։ Կուրաժի տեսնու որի մարդա կարողան չունի։ Ես չգիտեմ տես մարդու եսիմ կա։ Չունի։ 11 վարկյան առաջ։ Սակուլիկ, ստես, դե մնա ես գնամ մի հատ ճիշիկ ունեմ։ Արախի ես բարձր Եվ վերջին 11 վարկյան, որ իր գեղեցկությամբ կծաղկացնի Սոնան։ Գիզեզի համեստ Արա, Տոման համեստ էր, արա։ Տոման համեստ էր, որտև Ղարաբաղցյան։ Կարող է իջևանցի ես դու։ Երորդ մասցի եմ ես։ Մոտիկ էր։ Բախի պպզախ չես խաղում։ Ինքն էլ էր երորդ մասից դրաման։ Եվ այսպես մյուս 11 վարկյանը իրավիճակ ակումբում։ Շամպասկին չպսնեն վրև։ Ես համակիք ես։ Մի հատ շամպասկին լեցեն վրև։ Լսի քեզ ում դերտես դրասի մեկ համակիք ես։ Սես շամպասկին ծորասից։ Ված սոս կնա հանգստացի դավայելը գնաց։ Շամպասկին շլեմ։ Հանգստացի մի հատ։ Դու վիդակում ես ես խոսում դավայելը հանգստացի։ Հիմա 11 վարկյան առաջ։ Պրիվետ։ Լսի, որ խնդրեմ այդ տեկիլան կլցնես վրես։ Տեկիլա չկա, շամպասկի լեցեն վրև։ Ես համակիք ես։ Այսքանն էին այս շաբաթվա աննորմալության չափաբաժինները, իսկ ձեզ հետ էին Պոնչը Գրիգը ու Սոնա Մաթևոսյանը։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Եկեք պայմանավորվենք։ Հիմա կասեմ մարտի 8, բոլոր չամուսնացած տղաները թող ծափահարեն։ Մարտի 8։ Կծափահարեք, բա ինչ կանեք։ Եթե չամուսնացած տղաների համար մարտի 8-ը տրալալա է, Չարենցի համար այս ամենը տրագեդիա է։ Դիմավորեք, Չարենց։ Երբ կինս իմացավ, որ Women's Club-ը համագործակցում է տարբեր խանութների հետ, որոնք մեզ հագուստներ են տրամադրում, ասաց շատ լավ է, գնանք քեզ մի հատ կուրտկա վերցնենք։ Ասացի չէ, մենք իրավունք չունենք, մենք իրավունք ունենք վերցնելու միայն բեմական հագուստներ, հետո ով է կուրտկով բեմ դուրս գալիս, մանավանդ ես։ Ասաց դե այդ դեպքում գնանք ինձ մի հատ ռոզովի կուրտչկա վերցնենք, ասացի այդ вообще անհնար է, մոռացի ռոզովի կուրտչկայի մասին, որովհետև մենք իրավունք ունենք հագուստներ վերցնելու միայն մեր ակումբի մասնակիցների համար։ Ինչևէ, մի խոսքով։
Ամուսնանալուց հետո մեր կանայք են դառնում, մեր ստիլիստները, դիզայներները ու ոճաբանները։ Նրանք են որոշում մենք ինչ հագնենք, ինչը ինչի հետ հագնենք ու ընդհանրապես ոնց հագնվենք։ Ու ամուսնանալուց մի տարի հետո տղամարդը նկատում է, որ ոչ մի ուրիշ կին իր վրա ուշադրություն չի դարձնում։ Ոչ թե նրա համար, որ մենք վատ ենք հագնված, չէ, իրականում կանայք մեզ լավ են հագցնում, ուղղակի քո հագնվածից կանայք հասկանում են, որ դու պատրաստ չես խենթությունների, դու այսօր ոչ մեկին չես հրավիրելու փաբ միջև լույս թեկիլա խմելու, ընդհակառակը, քո հագնվածից շատ լավ երևում է, որ դու արդեն շատ լավ տարբերում ես համեմը պետրուշկայից։ Քո հագնվածից երևում է, որ ձեթից է համ գալիս, իսկ որ ձեթից ոչ, դու այդ ամենը արդեն շատ լավ գիտես։ Քո հագնվածից երևում է, որ դու ձվի վրա են լղոզված ժամկետը շատ արագ տեղն ես բերում։ Կանայք իրենց ամուսինների համար հորինել են նոր ոճ, այդ ոճը մաչոն չի, այդ ոճը սոլիդը չի, այդ ոճը արվեստագետի ոճ չի, այդ ոճը կոչվում է տուն գալուց կզանգես, որ ասեմ հետդ ինչ բերես։ Գիտեք, դա տղամարդկանց համար մեծ դժբախտություն է, մենք կյանքում համարյա շանս չունենք լավ հագնվելու, մի հատ հիշեք, փոքր հասակում մեզ ով էր հագցնում, մեր մամաները, ու որ սենց հագցնում վերջացնում էր, դու սենց լացած աչքերով նայում էիր ու ասում էիր, մամ, ես այս տեսքով հաստատ տնից դուրս չեմ գա։ Ինչ էր ասում մաման։ Էլ մի սկսի, հավանողներըդ շարված չեն։ Հավանողներըդ շարված չեն, բայց կայֆավատալողներն են շարված։ Ու դու սենց վերջին հույսով սենց նայում էիր տատիկիդ, սենց աղերսող հայացքով, որ ինքը քեզ փրկի, տատին էլ ասում էր, ոչինչ, բալա ջան, կարևորը տաքը լինի։ Իսկականից այդ ինչ ձև էին մեզ հագցնում, այդ ինչեր ենք մենք հագնում, ով է հիշում են մի բթանի ձեռնոցները, վարիշկաները, ով է հիշում, որ սենց ռեզինով այս սենց գալիս էր, այս կոմից դուրս էր գալի, ու դու այս սենց քայլում էր։ Ռեզինը, որ մի քիչ կարճ էր լինում, դու սենց դառնում էիր մեջքի վրա անգած տառական։ Ով է փորձել այդ վարիշկաներով սարքել ձնագնդիկ, որ ոչ մի շանս չկար, ոչ մի ձև ձունը չէր կպնում, սենց կպնում էր ձեռնոցից, սենց թափ էր տալու, չէր ընկնում, չէր փոքվում այդ ձունը, նույնիսկ որ հանում էին, որ դու սենց քայլեիր, էլի զզվելի էր, խանգարում էր, սենց անդադ կպնում էր, դու սենց ոսոր 4 ձեռանի, սենց փոքր շիվայի նման, սենց նվաստ քայլում էր փողոցներով։ Էլ չեմ ասում, որ հենց մի քիչ ցրտում էր, հայտնվում էր շարֆը ու սենց 3 կռուկ սենց փաթաթում էին վրեր, մնում էր մենակ աչքերդ, քեզ վերջնական ֆատալիցի էին անում։ Հիմիկվա երեխեքը կարան իրանց փոփեն, ասեն ես տենց նինձյայի նման եմ։ Բայց ես այն ժամանակ չգիտեի նինձյան ինչա, բայց արդեն սկսել էի հասկանալ, թե ինչա չմոն։ Ու այդ սուտ է, որ սովետական միության ժամանակ երեխաները երազում էին դառնալ կոսմոնավտ, գիտնական, նավաստի, մենք բոլորս երազում էինք մի բանի մասին, մատներով ձեռնոցի մասին։ Շոք հակներեք, հանեմ նոր շարունակեմ։ Շնորհակալություն։ Եվ իհարկե մանկությունն ու պատանեկությունը անցնում են եւ գալիս է մի պահ, որ դու արդեն ինքդ ես քեզ հագուստ գնում, բայց, կա մի հատ բայց, որովհետեւ խանութներում վաճառողները հիմնականում կանայք են ու աղջիկներ։ Ու դու սենց հանդերձերանից դուրս ես գալիս, սենց հարցնում ես, լավ է, ասում է արտակարգ։ Դուրս ո՞նց կարա 4000 դրամանոց ինդոնեզիական ջինսը լինի արտակարգ։ Միգուցե միջև վերջ ասես նախադասությունը, արտակարգ իրավիճակ, արտակարգ կլիներ, եթե ինձ չհարցնեիր, իմ կարծիքը հաշվի չառնեիր։ Իսկ ամուսնանալուց հետո, ինչպես ասացի, արդեն կանայք վերջնականապես որոշում են մեր հագ ու կապը, որ դու էլի սենց տնից դուրս գալուց անվստահ հարցնում ես, բայց լավ է, որ ասում չես հավատում, մամային հարցրու, գալիս է զոք հաչդ, ու այդ պահին քեզ իհարկե աներոջդ կարծիքն էլ է հետաքրքիր, բայց հետո հիշում ես ինքը ոնց է հագնված, ասում ես դե լավ է ու տնից դուրս ես։ Բայց ճշմարտության համար պետք է ասեմ, որ կա իգական սեռի ներկայացուցիչ, որը միշտ քո կողմից է, որը միշտ ճիշտ խորհուրդներ է տալիս ու անկեղծ ուզում է, որ դու միշտ լավ տեսք ունենաս։ Այդ քո հարազատ քուրն է։ Եթե տենց է տղաներն է։ Բայց ես թակ տղա եմ։ Ես շանս չունեի երբեք լավ հագնվել, իմիջայլուց այսօր ոնց եմ հագնված մի հատ։ Գիտեք ինչի, որովհետև այսօրվա իմ
տեսք ապավելա ոչ թե կինս, այլ մեր դիզայները Արայիկ Գաբաջյանը, մեր ծափարությունները Արայիկին։ Մի բան կա, որ կինս է նվիրել ու հագել եմ այն պատճառով, որովհետև չի երևում այդ կանաչ սկյուրիկներով մայքեր։ Ու ամուսնանալուց հետո ոչ միայն մեր հագուկապն են որոշում մեր կանայք, այլ գրեթե ամեն ինչ, նույնիսկ կինոն։ Կինոն ինչ է, որ դու երեկոյան չես կարողանում նայես քո ուզած կինոն։ Ես մինչև ամուսնանալը նայում էի դետեկտիվներ, սիրում էի թրիլերներ, բայևիկներ, հիմա գիտեք ինչ եմ նայում։ Խլնքոտ մելադրամաներ։ Գիտեք ինչ գիտեմ, որ կինոյի վերջում տղեն սենց հասկանում է, որ սիրում է այդ աղջիկան, թողնում է ամեն ինչ, նստում է ավտոմեքենա, սենց մեծ արագության տակ հասնում է аэропորտ, աղջիկը որպես կանոն արդեն ռեգիստրացիան անցած է լինում, ինքը սենց բռունցքներով սենց ջարդում է ապակին, սենց գոռում է, աղջիկը սենց շրջվում է, սենց արցունքները գնում է, իրանք երկուսով անենց երջանիկ են, որ ուզում ես ասես յախք։ Բայց սարսափելին այդ չի, ամենասարսափելին գիտեք որն է, որ կինը ցենց լցրած աչքերով շրջվում է ու քեզ ասում է, իսկ դու իմ համար ցենց բան կանեի։ Ու դու չգիտես ինչ պատասխանես, որտեվ քո դեմքին հələ յախքն է։ Ինչի՞ չկա ֆիլմեր, որտեղ օրինակ տղան ուշանում է Բարսելոնա Ռեալ խաղից ու կինը ցենց իսաներկած մազերով գեղեցկության սրայից ցենց իրան թցում է ավտոյի մեջ, ցենց ճառացնելով քաղաքով հաղթումներ անելով, ճանապարհին պիվա ու պոպկորն առնելով, ցենց մեկ պակաս ծերը ծերին հասցնում է ստադիոն։ Տղային, ինչի՞ չկա տենց կինո, որ ես էլ աչքերս լցրած են շրջվեմ ու ասեմ, իսկ դու իմ համար ցենց բան կանեի։ Իսկ ամենա դաժան ընտրությունը, որ գրեթե եղել է ցանկացած տղամարդու կյանքում, բոլոր այդ փուլը ունեցել են, երբ որ մաման վդրուկ որոշում է քո համար կին ընտրի, այն Ժորադիայի ու Մարեցիայի աղջկան ու համոզում է, որ ինքը լավ աղջիկ է, ձեռից ամեն ինչ գալիս է, բայց ինքը вообще քո սրտով չի, հələ մի կողմ դու ընկերուհի ունես։ Բայց մամային այդ փաստը ընդհանրապես չի ուզում, ինքը քեզ համոզում է, վիճում է քո հետ, ասում է, այլ մի սկսի տարիքը տանցնում է, հավանողներդ շարված չեն, ու դու էլի սենց վերջի հուսով սենց նայում ես տատիկիդ, որը արդեն 95 տարեկան է, լիքը բան չի հասկանում, ասում է, ոչինչ, բալես, կարևորը տաք լինի։ Շնորհակալություն, շնորհավորում եմ ևս մեկ անգամ մեր կանանց, մեր աղջիկներին մարտի 8-ի կապակցությամբ։ Սիրեք ձեր կանանց, ձեր մայրերին, ձեր տատիկներին եւ իհարկե առանձնահատուկ սիրեք ձեր հարազատ քույրերին։ Շնորհակալություն Չարենց Women's Club-ի համար հատուկ։ Շնորհակալություն հայտնենք Չարենցին։ Ապրես Լուիզա ջան։ Իսկ հիմա Կարենի հետ շարունակենք մեր զրույցը։ Այո, շարժվենք առաջ եւ ինձ թվում է շատերը ինձ հետ համամիտ կլինեն, որ մոլորակի ամենաանտանելի հումորն այն է, երբ որ մարտի 8-ին տղամարդիկ միմյանց են շնորհավորում։ Բայց կան տղամարդիկ, ովքեր ստիպված են մարտի 8-ին նույնպես լսել շնորհավորանքներ իրենց հասցեին։ Այ օրինակ այն տղամարդիկ ում ծնունդն է այդ օրը։ Պատկերացրեք մարտի 7-ի գիշերը 12-ին 20 պակաս, Գրիգոր Լուսավորիչ փողոց, շենք համար 70։ Լուիզա, դու ոնց որ սկսեց իր պատմել համարը։ Ես առաջարկում եմ, որ մենք բոլորս այդ համարը դիտենք։ Հա, իսկապես, դիտենք։ Ձեր բարձր ծափարությունների ներքո գնացի։ Այ խփնված։ 72 չէ, 27։ Այս ջահել տարիքից քո պատճառով կարճատես եմ դարձել։ Ինչի կյանքը։ Որտեվ երբ տելնում եմ կարճ ես հագած։ Այդի լավ մի սկսի, այսօր քո ծնունդն է, հեսա ընկերներիդ կգան։ Իրանք ամեն տարի ուղիղ ժամը 12:01 ստեղ են լինում ու սկսում են նշել։ Իրանք քեզ շատ են սիրում կյանք։ Ինձ թվում է քեզ ավելի շատ սիրում, դրա համար էլ ամեն անգամ 10-20 մետր են գալիս։ Լավ, դրա ժամանակը չի։ Ես քո համար անակնկալ եմ պատրաստել։ Գնա հագնվի, որ մինչև իրանց գալը պատրաստ լինես։ Ինչ անակնկալ։ Այն սենյակում է, գնա։ Ոյ։ Կյանքս։ Աղջես դե մութ է, բայց։ Այն պահարանի ձախ կախիչից կախած է, գտար։ Լը մի րոպե։ Հա։ Ահա, դե հագնվի։
Շուտ արա։ Դες կհավանի չէ չի անում կգալս։ Էսի զրս է։ Էս ես կատակակ չի։ Բայ, էս սենց կոստյում է, լավագույն դիզայների մոտ եմ պատրվել։ Ով այդ լավագույն դիզայները։ Վարուժանը Բիջոյանի։ Ինչ Բիջոյանի աղջի։ Ինչքան փող ես տվել սրան։ Կյանքս, որ ասեմ չես ներվայնան, հա։ Չի ասա։ Դե հələ երթվա։ Ասա շան տղալն եմ։ Մի երկարացրա ասա։ 1 միլիոն դրամ։ Վայ շան տղալն եմ։ Էդի ճշտով Բիջոյանը, դրա համարնում ես։ Հետ հավակի տուր շուտ տարան։ Շուտ։ Հալո, բարև աղբեր ջան, Մարայի ամուսինն է։ Հա, ցավը տալ, մեր որ թազա կոստյում ես կարել։ Հա, աղբերս ուրեմն ընկերս տեսել այս կոստյումը, դուր է եկել է, ուզում եմ որ իր համար էլ կարենք։ Կարաս գաս։ Ախ, կարաս գաս։ Օ, տարածքում ես։ Հա, ուզում ես հասեն ասել, օ, հասեն էլ գիտես։ Շատ լավ է, արի ցավը տանեմ, կսպասեմ։ Հասեմ որտեղից գիտի աղջի։ Վայ, կյանքս դելա ուշադրություն մի դարձում, մի անգամ կոֆե եմ դրել, միասին խմել ենք։ Կյանքս մենակ խնդրում եմ, քեզ լենց կպահես, որ հանկարծ խայտարակ չլինես։ Ուզում ես ասես, ես էլ ասես խայտարակ չեմ եղել, դուրը բաց կասեմ քեզ։ Վայ, Մարոջկա, ես ինչ կեղտոտա ձեր լիֆտը։ Համեցեք, Բիջոյան ջան։ Buongiorno, ցլամիցին։ Ես ա մեր դիզայները։ Ես դիզայներ չեմ, ես բիզայներ եմ։ Ետ որն է։ Էտենա որ ասենք համ աղջիկների համար եմ շոր կարում։ Համել, վաու, տղեկի համար։ Պարզա, թե ինչի համար էր եսի տարածքում։ Ինչի ա պարզ կյանքս։ Որովհետև մենք կոմայգու կողքն ենք ապրում։ Ինչ-որ մի բանին նժույքին դուր չի գալիս։ Ես ոնց հասկացա ինչ-որ հարցեր ունես ինձ տալու, հա, անհասկանալի բաներ կա քո մոտ, խնդրեմ պատրաստ եմ։ Հարց համար առաջին։ Ապա։ Ինչն է սրա 1 միլիոն։ Նայ, 20,000 դրամ տվել եմ կտորին։ Հետո։ Իսկ այն մնացածը իմ աշխատանքի փողն է։ Ինչ աշխատանքի փողն է, ինչ ունես դու արած։ Ոնց։ Լսի դու Իգրա Պրիստոլովը տեսել ես։ Տեսել եմ։ Մեջի կոստյումները տեսել ես։ Տեսել եմ, հետո։ Ասա որ խզարած է։ Այս ինչ է առնում արա։ Դու ինչ ունես արած արա։ Նախ առաջին արան վզից ձաս է գցում։ Երկրորդն էլ, ես այդ Իգրա Պրիստոլովը նայելով եմ քո կոստյումը կարել, հասկանում ես։ Արա ինչ Իգրա Պրիստոլով, անձամբ դու, ինչ ունես արած։ Լսի Շակիրայի կլիպը տեսել ես։ Տեսել եմ։ Լիլիթ Հովանեսյանի կլիպը տեսել ես։ Տեսել եմ։ Անդրեյինը տեսել ես։ Տեսել եմ հետո։ Իսկ ինչ խորհուրդ կտաս, արժի ես էլ Անդրեյինը տեսնել։ Արա իմ համբերության բաժակը լսվում է, ես ասել տփելով գրգում եմ այդ կոմայգի, արի ստել։ Նա հանգստացի։ Հանգստացի։ Խնդրում եմ մի բորբոքվի, հա։ Քեզ մի քիչ տղամարդու պես պահի։ Ես էլ պիտի տղամարդու պես հակաս լինեմ, որ կանեմ իս տղամարդու պես պահեմ։ Ձենիդ գրվի ստևի տեղը, դու էլ ասատել եմ ինչ ունես կարած, վապշարա։ Լս ինչ եմ ասում։ Այս վերջերս Ես ինչ է ֆրենչիտ վիճակը, ոյ մար։
Նոր Բերնեբերան ասացի, չէ։ Ես գիտես ինչ, հայտնի մարդկանց համար կարակ շորեր ունեմ, օրինակ ես վերջերս մի հատ շատ հայտնի օլիգարխի համար մի հատ այսինքն կոստյում կարեցի, տարահակավ, գիտես ինչ ասեց։ Ինչ։ Ասեց որտեղ բռնեմ ճղելու եմ։ Ես էլ ասեցի Էլխի որտեղ բռնեսին աստեղ եմ ճղի։ Բա հետո ինչ եղավ։ Դե դու Մարջան, հիմա տես ճղած ֆրֆռում է։ Ասեմ որ շատ հարմար է, հիմա ճղածնեմ օդայա։ Տեսնում կյանքս որ մոդայա։ Սա գարուն համար հավաքածու է։ Ախր դու տեսի գարուն համար հավաքածու չես, իսկ դու ծնտուց հավաքածու է։ Լսի, գիտես ինչ ներվեր չունեմ, հա, ես ավելի լուրջ ժամանակ չունեմ։ Եթե ինչ որ հարցեր ունես, խնդրեմ, մնացած հարցերին դուրս ես պետք է գնամ, հա։ Ալեմ։ Արա ո՞նց է կարացեսի, որովհետեւ տոպտոշտի կարի։ Կյանքս ուղղակի ես երբ որ իրան կանչեցի, այդ ժամանակ դու քնած էիր։ Հենց տենց քնած ժամանակ էլ չափսերդ վերցրել ա։ Ասա որ դու տեղ ես եղել։ Չէ, ես այդ ժամանակ կոֆե էի դնում։ Արա բա ես ինչ գարանտիա ունենամ, որ եսի մենակ չափսերն ա վերցրել, ոչ թե չափերն ա անցել։ Չգիտեմ, լիչնե ես գարանտիա չունեմ։ Վայ մի րոպե կներես զանգ ա գալի, պատվել ա ոնց որ։ Ալո բարև ձեզ։ Այո ես եմ։ Ինչ։ Okay, кружеваներով տրուսիկ, ահա։ Կոժիցլիվ, անպայման։ Սև չուլկիներ, okay։ Եղավ լավ այդքանը հակած կգամ։ Այստեղ։ Հենց հիմա փողերս հետ ես տալի, թե չէ գլուխը ջարդում եմ, արա։ Լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Եթե դու շարունակես այդ ձենդ բարձրացնես ինձ վրա, այդ չափսերը վեկալելու վիդեոն կգցեմ ինտերնետ։ Ոնց։ Չափսերը ոնցելու վիդեո է, կա։ Սուրպրայզ։ Այո։ Ասեմ ես միշտ չափսեր էլ չկար։ Ավելին ասեմ, ընդ չափեր վեկալելու բան էլ չկար։ Մարշկա մալադեց, քչով բավարարվող աղջիկ։ Իսկ դու այս կոստյումը այսօր սաղուրը չես անում հագիցդ ու գնա 250,000 դրամից բեր։ Ինչ 250,000։ Ոնց։ Ժամանակս վատնելու։ Կյանքս, դե լավ, մի ներվայնացի, հավատա իսկ կոստյումը իր դրական կողմերն էլ ունի։ Ո՞րն է դրական կողմը։ Որ գնաս Եվրոպայի դեսպանատուն, քեզ հաստատ չեն մերժի։ Քեզ անգամ Եվրոպայում էլ չեն մերժի, դու հասկանում ես։ Չմերժելու բանը քեզ ձեռից ձեռին խլխլելու։ Գնա գումարս բեր։ Գնա։ Բայց ջոգի ոնց։ Խաղացի չէ, կյանքս լավի տանը մեծ սենյակը ո՞ր դրան, արի ասում։ Դու դիզայներ չես։ Արա, վայ, հավատացի դմբո։ Ճղվելու, գրացի։ Դե ինչ, շնորհակալություն Լիլիին, Զիրոյանին եւ իհարկե Women's Club-ի մեր այսօրվա հատուկ հյուրին Արմուշին, մեր բարձր տաղավարությունները։ Շնորհակալություն շատ, շարժվենք առաջ, հաջորդ համարը ես համոզված եմ, որ կրկին ձեզ շատ դուր կգա։ Ինչ։ Դուր կգա, բա ինչ կանի։ Ինչ է եղել Գրիգ ջան։ Խնդիր ունենք կուլիսներում, Կար ջան։ Ինչ է եղել։ Պոնչը աղջիկներին մարտի 8-ի կապակցությամբ տորտ ա վերել։ Ու։ Ուտում է, ինչ է ու։ Բա ինչ ես առաջարկում։ Կար ջան, առաջարկում եմ, քանի դեռ խնդիր կա, մի քիչ մլուլ տաս։ Մլուլ։ Գրիգ ջան, ես 4-րդ կուրսի ուսանող չեմ, որ պրոստե ինստիտուտի պատերի տակ մլուլ տամ։ Բայց եղել ես։
Անցել է։ Արի վերիշենք այդ օրեր ու հանդիսատեսիներ արցնենք, հաստատ եղած կլինեն 4-րդ կուրս։ Մլուլ տանք ժողովուրդ մի քիչ։ Միասին մլուլ տանք։ Մլուլ տանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք խնդրեմ։ Ես Գևորգ Սադոյանն եմ։ Ներկայացնում եմ Գև բնական մազեր բրենդը Հայաստանում։ Ինքը ավելի ճանաչված է բնական մազերի արք եւ վաճառքով։ Տենց բրենդ կա փաստորեն Հայաստանում։ Այո, Գև բնական ես Facebook-ում հաճախ եմ հանդիպել։ Գև բնական մազերը փաստորեն դա դուք եք։ Օ, մեր ծափարությունները ձեզ։ Շնորհակալություն։ Լավ, Գևորգ ջան, մի քիչ ձեր գործունեության մասին ավելի մանրամասն կպատնես, որովհետև հիմա շատ կանայք եւ աղջիկներ միանգամից ֆիքսեցին։ Խոսափողը փոխանցեմ Կարինեին, մեր PR մենեջերին, ինքը ավելի մանրամասն կներկայացնի։ Բարի երեկո, բարև ձեզ, բարի երեկո։ Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո։ Մենք շատ ուշադիր ձեզ լսում ենք։ Շնորհակալ եմ։ Ինչ ասել է թե Գև բնական մազեր ասել է թե։ Եվ բնական մազերը արդեն 5 տարի շուկայում որպես այդպեսին հայտնի են եւ բոլորը մեր բրենդը ճանաչում են Եվ բնական մազերով։ Սակայն մենք արդեն գրեթե կես տարի նաեւ գեղեցկության սրահով ենք ներկայանում, որտեղ նաեւ այլ ծառայություններ են բնականաբար մատուցվում, բայց ուզում եմ նշել, որ մասնավորապես խորացված է հենց բնական մազերի երկարեցման պարկ ու վաճառքով։ Այսինքն կարճ մազերով գալիս են, երկար մազերով դուրս են գալիս, ճիշտ ենք հասկանում։ Միանգամայն ճիշտ եք հասկանում։ Բայց սկզբից երկար մազերով գալիս են, կարճ մազերով դուրս են գալիս, որ հաջորդը կարճով մտնի։ Շատ ճիշտ եք նկատել, այս խաչաձևումը անընդհատ մեզ մոտ շարունակ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք, Կարեն ջան։ Եվ ասեմ, որ մեզ մոտ ամեն ինչ կարելի ասել թափանցիկ է կատարվում, այսինքն հաճախորդը ինչ որ մեկը գալիս է բնական երկար մազերով, մենք բոլորի աչքի առաջ կտրում ենք այդ մազերը։ Իսկ գլուխը չեք լվում սկզբում։ Չէ, լվացած որպես այդպեսին գալիս են որպես կանոն, այո։ Բոլորի աչքի առաջ ինչ, ոնց բոլորի աչքի։ Հրապարակում։ Չէ, հրապարակում չէ, մեր գեղեցկության սրահում, որովհետև երբ որ ինչ-որ մեկը մեր գեղեցկուհիներից ովքեր որ ցանկանում են իր մազերը երկարեցնել, կարող է իր աչքով տեսնել, որ խառնուրդ չկա, կլոնավորված մազ չկա, իր աչքի առաջ մազը կտրվում է։ Կլոնավորված մազը ո՞րն է։ Արժե մանրամասնել։ Իհարկե։ Կլոնավորված մազը։ Այո, շուկայում գործում են խառնուրդ եւ կլոնավորված մազեր, այսինքն դրանք արհեստականորեն աճեցված մազեր են, որոնք շատ նման են բնականին։ Հաճախորդին կարելի է խաբել։ Մասիմը ի՞նչ է։ Ձերը ոնց որ բնական է, բայց հələ ֆռացեք մի հատ։ Չէ, նորմալ է, ճիշտ է։ Ցելա բնական, հա։ Չէ, հումորը մի կողմ, իրականում շուկայում խառնուրդ մազեր են լինում, որոնք որ որակապես շատ վատն են եւ շատ կարճ կյանք են ունենում։ Լավ, մենք խոսենք որակյալ մազերից։ Այո, մենք ձեզ երաշխավորում ենք, որ մեզ մոտ դուք բացառապես 100%-անոց մազեր կարող եք գնել եւ ճիշտ խնամքի եւ Գևորգի ճիշտ խորհուրդները հետևելու դեպքում շատ երկար ժամանակային կարող եք օգտագործել եւ որևէ խնդրի առաջ չկանգնել։ Դուք կունենաք շատ որակյալ երկար բնական մազեր, շատ երկար կյանք կունենան։ Բրավո։ Վերջում որ ասեի Գեովային հավատում եք, կասեի հա։ Այդքան լավոզիչ է։ Այդ դեպքում ես պարզապես նշեմ, որ մեր գեղեցկության բան չեք նշել, էս էլ նշեք։ Ես պարզապես նշեմ, որ մեր գեղեցկության սրահը գտնվում է Կոմիտաս 30 հասցեում, մանրամասների եւ այլ հարցերի դեպքում կարող եք մեզ նաեւ գրել մեր սոցցանցի էջերով, Instagram-ում, Facebook-ում, ինչպես նաեւ հաճախել։ Մենք սիրով սպասում ենք ձեզ։ Մենք դատարկաձեռն չենք եկել եւ մազա Ձեզ համար բերել ենք ծեղճի քարտեր 30%։ Այդ ինչ է եղել։ Ծեղճի քարտեր։ Չէ, ձեր հետևից մազին կարող կտրում են, տանում են ծախով։ Առնող կա, արագ հետևից կտրում են աշխատողը։ Ինչքան 50 սանտիմ։ Մենք ձեզ նվիրում ենք 30% ծեղճի քարտեր, ձեր հաղորդմանն ենք նվիրում, թե դուք կնվիրեք ձեր կամքով, բայց պիտի շեշտեմ, որ ժամկետը գործի այնքան ժամանակ, ինչքան որ կգործի ձեր հաղորդումը, այնպես որ ես ձեզ երկար հաղորդմանը երկար կյանք եմ մաղթում, այնպես կգանք մենք մի 20 տարուց։ Մոտիվացրեցիք մեզ իրականում։ Էս կարելի է, էս բոլորը չջեսի պահը ոնց որ։ Շնորհավորում եմ ձեզ։ 1 2 3 4 5 6 7 բոլորին հետ։ Քանի որ մանրամասները մի քիչ էի, չէ, ասել մի հատ շեշտեմ, ասեք, ինչ պետքա շեշտեք, ինչ գովաս չի, չէ։ Չէ, այս ընթացքում բավականին նշեմ, որ մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը միամսյակի արդիվ մեր սրահում գործում են մեծ զեղչեր,
բոլոր ծառայությունների վրա, իսկ մազերի կոնկրետ մազերի գնման դեպքում 3 շերտ գնելու դեպքում նաև տեղադրումը կստանան անվճար։ Տեղադրման եւ մանրամասները աղջիկները կհասկանան չմանրամաս։ Տեղադրում։ Այո։ Առաքում ունեք։ Բազմազան մեթոդներով տեղադրումի դեպ։ Ես բացարձակ Հա, մոռացա։ Ոման, այ, չանեք տենց բան։ Ես Լուիզային։ Ինքը գիտի, մի խորացեք իրան։ Բայց ես իրանն է եղե։ Մենք կփոխացեք։ Մի վարքյան, ում գլխից։ Ո՞վ է լացում դալիճում։ Հիմա սա բնական։ Դա բացառապես բնական մազ է, այո։ Պարիկ է սա։ Չէ, դա կեղծամ չի, մենք իհարկե նաև կեղծամներ ենք պատրաստում։ Էս ինչ գլուխի համար։ Նորմալ է, որ դուք դրա օգտագործման ձևը չգիտեք, դուք տղա եք պարզապես եւ բոլորովին կարիք չկա։ Ուզում իմանամ։ Բոլորովին կարիք չկա իմանաք ինչպես է տեղադրվում, դա չոլկա է, այսպես։ Էս հիմա աղջիկներ համար էսի ցանկալի բան է, մի հատ ծափարությունները։ Մենք բացարձակ գլուխ չենք անում։ Ծափարենք աղջիկներ, մի ամաչեք։ Ինչ չափսի եք կտրում մազերը ամենակ։ Սկսած 50 սանտիմետրից։ Հիմա սա իրոք տանք Լուիզային։ Այո։ Սա Լուիզան գալու է։ Ես մի անգամից կփոխանցեմ, չէ՞ իրան։ Հա, մարտի 8-ին էլ նվեր։ Հա, չեմ ասի որ դուք եք տվել։ Հա, մեկը չինա, տելևիզոր չունի, դե աղքատ է։ Մեկի գլխից իսկապես փոկեց։ Ինքը ճշմարտությունը կպատմի։ Եվ բնական մազեր մեր ծափարությունները ձեզ, մեր ծափարությունները Կարինեին։ Շնորհակալություն շատ, իսկ ձեզ հետ մլուլ էին տալիս Գրիգը եւ Չարենցը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Գիտես Չարենց, յուրաքանչյուր իր կյանքում ունի love story։ Իսկ մենք ձեզ ենք ներկայացնում ամենա love story-ին։ Հիանալի է։ Երաժշտական հրավառություն Women's Club-ի բեմում ձեր բարձր ծափարությունների ներքո, որովհետև բեմը արտակում են Պոնչը, Գրիգը, Գորը, Զիրոյանը եւ իհարկե Տոման, գնացինք։ Երկու 0-1-9 Ուտես Էսի love story-ա։ Էսի պատմությունա, թե մեր ընկերը ոնց իրարվավ էս աղջկան։ Ձեր ծափերի ներքո, պատմի։ Ամաչում եմ։ Պատմի, ծափ են տալի, պատմի։ Լավ դե պատմի։ Պատմի, դուխո։ Նաց, Սերանից ինքնարի արա, Գրասյանի մետրոյի արա, Ես դեմը։ Մուսեկա մի աղջիկ ընթարա։ Էսի քո մասին չի, էսի լրիվ ուրիշ աղջիկ է, դու քոնը լսի։ Ուղիղ մի։ Ես նորից նստեցի մետրո։ Դե փող չունի, չէ։ Կրները պակվեցին վագոնες գնան։ Ասենք լրիվ քյալ։ Մեջը դու կայնած, փոխանակ մտնին ես, սպասում է, փակվում է, լախատրյոն, էշ, հետո, պատմի։ Դե եկա դիմեցի ձեզ էլի։ Դե մենք գիտենք։ Մեր ընկերը մռուտները կախած, մեր մոտ եկավ ահա որ լարված, միրերը թան բերանուն խորոված, կանգնեց մեր դիմաց ու վստահ ասաց։ Լավ եմ ապրել։ Գարնուլիկ հոսարը խորվածը կուլտունոր խոսակ չրպեմ վրետ։ Սիրարվել է լեզուն կուլա գնացե չես ջոգում։ Սիրարվել է։ Առաջի անգամ հոտոգից սիրում բանա տեսել։ Սիրարվել ես, պատմի, հետո ինչ եղա։ Հետո։ Աչքի սեպս լով պարդնեն։ Լավ է։ Որ իրա մատին մատանի դնեն։ Բայց մինչև էդ պետք է իրան գտնես։ Լավ կանես Instagram-ում փնտրես։ Հլա գրա Անուլիկ 19։ Բայց ինքը ավելի շատ սուսիկ էր նման։ Գերի սուսիկ 68։ Ջայլ է։ Ջայլ էր գերի 69 է։ Հələ գործանային չեկիներում նայ։ Չկա։ Հետո ինչ արի։ Ու գնացորու գիշեր, ուր ասես մենք չչքշել, հապերում, բարերում, դաշը մարդկասներում։ Ու գնացորու գիշեր, լիքը տատարկան չշեր, ոչ մի տեղ ինքը չկա, արձնաշը բծա։ Արա, ես ջոգեցի, ուտե չենք նայա։
Ուրդի, ծերեթելի։ Գագուլիկ այդ խորովածը կուրտունոր խոսակ չրպեմ վրետ։ Ապե հետո ինչ էլ արդեն ներվերից վրա ազդեց, հետո ինչ էլ։ Հետո ասա դե վայ։ Ու ամեն ինչից ես դամձրացա։ Արա, քայլում էի փողոցով հույսս կտրա։ Ահովյանով, կարևորը շապես սովա։ Ասի մա թոտո գարնեմ ծրվեմ։ Մեկ էլ տեսա ես ածախում։ Չեմ ավատում։ Որը սար է։ Չեմ ավատում։ Որը սար է։ Չեմ ավատում։ Ասում որը սար։ Հա, լավ։ Հետո ինչ է։ Հետո քո ինքը պատմի։ Մորքուր ջան, պատմա։ Պատմա։ Հավաս։ Ձեզ կեչուպով թե մայոնեզով հարցրեցի գաչիցայո դեմքով Ծոխը շատ ես ասեցի Արաքի պես ես հալվեցի Դե ես սող շատ եմ սիրում, հատկապես սխտոր Իրանք հարաբերություններին համու հոտ են տալիս էլի Ասում եմ դե յավնի սիրում ա, դե վերջական խոսքդ ասա գնանք, ասա մի ամաչի, դավայ գնաց Ձեպես արտելով բարդրած Այո Մատաղին ծանոթի ծարա Էժանով Սարսատիկան են շուտ ինչիցավ Զարագացրու աղջի մեռանք սովա Այելի Ճիշտ ասեմ ես քեզ սիրում եմ Բայց վամպիր քյարդու աղբեր ունեմ Որ իմացավ քեզ կանի մատա Նա չի սիրում սող զխտոր ու չավ Հետդ են գալու Հետդ են Չմտածես Ասեղին չատ կատատվեմ Հետո վաստեղ ում սիրեմ Պատուսեղին չսանում այ դթեմ Էդ կարողա կրոջս ես սուսեմ Գագուլիկ սրա ասասները կուլ ես տվե Որը սրեմ կչրպեմ վրետ Հետաս կուլ Բարսիրեմ եմ Ապրես Ապրես Յարաբա Ես ինչ նավատում է կմնա Ու չգիտես ինչ կանես սպասված Աղջի շուտ արա իջիցած Ես կարսում տարիա մերան սովված Եվ այլ Մերն եմ ես ձեր կյանքին, աղբր Ջան Արա ես 25 տարիա, արա կրոջս ուզում եմ պսագեմ Արա երաժիշտերին պաձես դում զալոժիկ եմ պահե Արա ասում եմ ես օրեքուց, են էլ ես օրեքուց Չեմ ավատը Որս ա Չեմ ավատը Արա չեմ ավատը Ասում եմ որս ար է, վարա Արա չեմ ավատը Արա աներո չես ար Հա, լավ Կարեք ես օրնա, եկա Այսպիսի գեղեցիկ երաժշտական համար եւս մեկ անգամ բարձր ծափարեն, շնորհակալություն։ Իսկ մենք սիրով պետք է շնորհակալություն հայտնենք մեր բոլոր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Quiz Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե մեր խորին շնորհակալությունը Women's Club-ի ոճաբան ու դիզայներ համբերատար Արայիկ Գավաջանին։ Մենք սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք ինչպես միշտ հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։